պետական բյուջեն պետության կարևորագույն ֆինանսական փաստաթուղթն է։ Այն ներկայացնում է դրամական միջոցների, ծախսերի եւ եկամուտների հաշվեկշիռը, որը սովորաբար կազմվում է 1 տարվա կտրվածքով։ Պարզ մարդկային լեզվով ասած, այն պետության դրամապանակն է։ Մի կողմից լցվում է, մյուս կողմից դատարկվում։ Թերևս մի փոքր ավելի ընդարձակ, քան դրամապանակը, քանի որ ցույց է տալիս, թե եկամուտներն ինչ աղբյուրներից են գոյանալու։ Քանի որ բյուջեն կարևորագույն ֆինանսական փաստաթուղթ է, այն հաստատվում է օրենքով։ Նախ կազմվում է նախագիծը, հաշվի առնելով նախորդ տարվա ցուցանիշները, կանխատեսումներ, ինչպես նաև մի շարք այլ հանգամանքներ։ Այնուհետև ազգային ժողովում ընթանում են ծավալուն քննարկումներ, եւ երբ այլևս որևէ առարկություն չի լինում, այն հաստատվում է ստանալով օրենքի տեսք։ Մի կարևոր հանգամանք ևս. բյուջեն կազմվում է հարկերից, դուրքերից եւ ֆինանսական աղբյուրներին դասվող միջոցներից։ Իր հարկերով էլ ձևավորում է այն դրամապանակը, որտեղից վճարվում են մանկապարտեզների, դպրոցների աշխատակիցները, կառավարության ներկայացուցիչները, բժիշկները, զինվորականները, ազգային ժողովի падգամավորներն ու աշխատակիցները, վարչապետն ու նախագահը, բոլոր նրանք, ովքեր գումար են ստանում բյուջետային միջոցներից։ Եվ բոլորովին էլ պատահական չէ, երբ ասում են, որ վարչապետն իմ աշխատողն է, չէ որ նրա աշխատավարձը եւ նրա ցանկացած ծախս ուղղակիորեն վճարվում է ձեր գրպանից։ Պարզապես գումարը մի փոքր կանգառ է անում բյուջեում։ Հատկապես զարգացող երկրների բյուջեի պարագայում միշտ չէ, որ եկամուտներն ու ծախսերը հավասար են, կամ եկամուտներն ավելին են, քան ծախսերը։ Հայաստանը դասվում է նման երկրների շարքում։ Այն դեպքում, երբ եկամուտներն ավելի պակաս են, քան ծախսերը, առաջանում է դեֆիցիտ, որը պետությունները փոխհատուցում են պետական վարկերի միջոցով։ Պետական վարկերը շատ նման են սպառողական վարկերին։ Կա տարեկան տոկոսադրույք, մայր գումար եւ մարման գրաֆիկ։ Սակայն ի տարբերություն սպառողական վարկերի, պետական վարկի մայր գումարն ահռելի մեծ է, տոկոսադրույքը ցածր։ Այնուհանդերձ մարման ենթակա գումարը փոխհատուցելու համար հսկայական միջոցներ են անհրաժեշտ։ Հիմա անդրադառնանք Հայաստանի Հանրապետության 2020 թվականի բյուջեին, որքան գումար ենք տրամադրելու եւ որքան է այնտեղից ծախսվելու։ Համաձայն Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքի ավելանալու են եւ եկամուտները, եւ ծախսերը, եւ դեֆիցիտը կանխատեսվում է, որ 2020 թվականին նախորդ տարվա համեմատ եկամուտներն ավելանալու են 13.4%, որը հավասար է գրեթե 201 միլիարդ դրամի։ Ավելանալու են նաեւ ծախսերը 232.1 միլիարդ դրամով։ Պետական բյուջեի դեֆիցիտը նույնպես ավելանալու է շուրջ 31 միլիարդ դրամով կամ 20.4%-ով։ Ստացվում է, ազգովի այսքան պարտքով արդեն մտել ենք 2020 թվական։ Նախ նշենք, որ պետական բյուջեի եկամուտների 94.4%-ը կազմելու են հարկերը եւ պետական տուրքերը։ Բանն այն է, որ Հայաստանն այս տարի այլևս չի կարողանալու ներկրել նույնքան շուրջ 189,000 մեքենա, բնականաբար նվազեցնելով Հայաստանի Հանրապետության եկամուտները։ Նույնքան խնդրահարույց է համահարթ եկամտահարկի միասնական դրույքաչափը 23%, որի արդյունքում պետական բյուջեն կորցնելու է շուրջ 30 միլիարդ դրամ։ Լավ, ինչպես ենք մենք ապրելու, եթե դեռ չգիտենք ինչպես ենք փող վաստակելու, բայց ուզում ենք լավ էլ ծախսել։ Այս ու այլ հարցերի մասին, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության բյուջեի առանձնահատկությունների մասին կխոսենք մասնագետի հետ։ Ինչ կառուցվածք ունի Հայաստանի 2020 թվականի բյուջեն։ Այս մասին զրուցելու ենք ՀՅԴ բյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակի ծրագրերի համակարգող տնտեսագիտության տեխնացու դոցենտ Թադևոս Ավետիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Ինչ է իրենից ներկայացնում Հայաստանի Հանրապետության բյուջեն, մասնավորապես Հայաստանի 2020 թվականի բյուջեն, ինչ հատվածներից է բաղկացած եւ որն է մեր բյուջեի առանձնահատկությունը։ Ընդհանուր եթե գնահատելու լինենք, ինքը իներցիոն բյուջե է եւ նախորդ տարիների այսպես շարունակությունը, մեծ հաշվով կառուցվածքային շատ փոփոխություններ չկան, իհարկե կան որոշ դրական միտումներ փոփոխությունների, բայց ընդհանուր որպեսզի մենք ճիշտ գնահատենք, նախ եւ առաջ մենք պետք է հասկանանք, արդյոք տնտեսական այն ներուժը, որը որ կար եւ արդյոք այն խոստումները, որ օրվա իշխանությունները տվել էին, դրան համարժեք մենք ֆինանսական փաստաթուղթ ունենք, թե ոչ։ Սա է ամենակարևորը եւ գլխավորը, թե չէ ընդհանուր առմամբ գիտեք շատ կարևոր է նաեւ որ տնտեսության, այսպես հայելին կամ ֆինանսական հիմնական փաստաթուղթը պետական բյուջեն է եւ սահմանադրությամբ ամրագրված սոցիալական տնտեսությամբ երկրում, ինչպիսին Հայաստանի Հանրապետությունն է, մեր պատկերացմամբ պետական բյուջեն պետք է
ավելի այսպես սոցիալականը միտված եւ խնդիրներ լուծող լիներ, ինչի ականատեսը չենք, նաեւ ականատեսը չենք եղել 18-19 թվականներին, մասնավորապես տեսեք, ասենք օրինակ, եթե բերելու լինենք ցուցանիշը, հա, շատ է ասվում, որ կենսաթոշակների չափը բարձրանալու է, ենթադրենք 8-9 10%-ով, հա, միջին չափը։ Շատ լավ, բայց արդյոք այդքան կարող էր բարձրանալ, թե ավելին պիտի բարձրանար։ Այս հարցի պատասխանը տալու համար պարզ, որպեսզի մեր հանրությունը ավելի պարզ մաչելի, տեսեք 2018 եւ 19 թվականներին մոտավորապես մուտքերը, հարկային մուտքերը պետական բյուջեի ավելացել են հավաքական 40%-ով, տարեկան շուրջ 20%-ով։ 2018-ին 19-ին կենսաթոշակները ըստ էության չեն բարձրացել։ Հիմա եթե 40%-ով մուտքերը ավելացել են եւ դու էլ սոցիալական պետություն ես, ապա ինչու է որ ասենք նվազագույն կենսաթոշակի չափը ավելանում 4%-ով։ 10 անգամ ավելի պակաս 25500 դրամից դառնում է 26500 միջինը 8-9%-ով է բարձրանում սա այնպիսի պարագայում երբ որ ասենք օրինակ պարտադիր կൂട്ടակային համակարգին ուղղող միջոցները որոնք խնդրահարույց են եւ որվա իշխանությունները լավ է հիշում որ առաջին շարքերը 25%-ով 2020 թվականին 25%-ով այդ կൂട്ടակային բաղադրիչին ուղղող պետական միջոցները ավելացել են 14 միլիարդ դրամով եւ մեր համեստ գնահատականով հնարավոր էր 50% մոտավորապես բարձրացնել կենսաթոշակների չափը, որտեվ դրականորեն պիտի արձանագրենք, որ ստվերը էապես կրճատվել է։ Բայց մի կարևոր հատկանիշ էլ, հա, բերենք, որպեսզի բյուջեն բնութագրվի։ Տեսեք 2018-19 թվականներին միջինը 20%-ով, նախկինում նախորդ դրան նախորդած տարին 17 թվականին օրինակ եկամուտներն աճել են 12%-ով, հա։ Հիմա առաջին հայացքից այսպես կրկնակի ավել եկամուտների աճ ունենք, բայց երբ որ նայում ենք արդեն 2020 թվականի բյուջեն, ընդամենը 2019 թվականի փաստացի համեմատ 5% աճ ունենք, հետեւաբար այդ 3 տարիների հավաքական ցուցանիշը նորից դառնում է այն նույնը, ինչ որ ունեինք 2017-ին, այսինքն մոտ 15%։ Այսինքն այստեղ էլ հեղափոխական ինչ որ միտում չկա։ Մյուսը շատ կարևոր է նվազագույն աշխատավարձի բարձրացումը։ Շատ ենք խոսում այդ մասին եւ շատ դրական է որ գոնե 2020 թվականին մենք կունենանք նվազագույն կենսապահովման բյուջեից, հա, մեկ անձի հաշվով զամբյուղի արժեքից բարձր նվազագույն աշխատավարձ 68000 դրամ։ Բայց արդյոք նորից պիտի գամ դրան, արդյոք սա այն պոտենցիալն է եւ արդյոք սա ներառական զարգացման, սոցիալական տնտեսությանը այսպես բնութագրիչ փոփոխություններ։ Խնդիրը այստեղ ոչ թե եկամուտների այսպես որ աճի եկամուտները լավ, իհարկե լավ, դրական, բայց շատ կարեւոր է որ աշխատող աղքատներ ունեցող երկրում 25% աշխատողների աղքատներ են, այսպիսի երկրում, մի երկրում, որտեղ 25%-ի մոտ աղքատության մակարդակ ունենք եւ գործազրկության բարձր մակարդակ։ Այստեղ շատ կարեւոր է, որ պետությունը իր բոլոր գործիքներով նպաստի, որ առաջին հերթին աճեն ցածր եկամուտ ունեցողների եկամուտները, հա, ոչ թե ավելի բարձր, ինչպես մենք կարող ենք տեսնել։ Եվ տեսեք, եւ այսպիսի պարագայում, երբ որ մենք այսպիսի խնդիր ենք ձևակերպում, որ այսինքն պետական բյուջեում են կորուստները, որոնք որ լինելու են եկամտահարկի համահարթեցման հետևանքով, դրանք լրացվելու են անուղղակի հարկերի բարձրացմամբ, այդ թվում ակցիզ եւ այլ։ Իսկ այդ հարկերը կրելու ենք բոլորս, այդ թվում մինչեւ 150,000 դրամ ստացող, այդ թվում նաեւ աշխատող աղքատները։ Սա լուրջ խնդիր է։ Տեսեք, ամեն դեպքում նույնիսկ նրանք, ովքեր որ եկամտահարկ են վճարում, շատ հաճախ նրանց փոխարեն վճարում է գործատուն եւ նրանք նույնիսկ չեն էլ պատկերացնում, որ իրենց եկամուտը, իրենց գրպանից է փաստացի այս եկամտահարկը ուղղվում պետբյուջե։ Եվ շատ հաճախ նույնիսկ բյուջետային ծախսերը ուղղված տարբեր խնդիրների լուծման գիտակցված չեն, այսինքն մարդիկ չեն էլ պատկերացնում, որ իրենք իրենց գրպանից վճարում են բյուջետային տարբեր ծախսեր հոգալու համար։ Ինչպես սա կմեկնաբանեք եւ ինչու է ամեն դեպքում այս միջնորդավորված դրամապանակի փաստացի դեր կատարող բյուջեն այսքան անտեսված կամ այսքան չգիտակցված մեր հասարակության կողմից։ Շատ վատ միտում է սա եւ այո հասարակությունը հարկատուն պետք է լինի նաեւ պահանջատեր։ Գիտեք 31000 դրամ է աղքատության
առողջության նպաստը մեկ ընտանիքի հաշվով, երբ որ մեկ անձի հաշվով կենսապահովման նվազագույն զամբյուղը կրկնակի ավել է։ Այսինքն պետությունը փոխանակ ինքնապարգևատրումներով զբաղվելով կրկնապատկելով իր առաջնային, հա, այստեղ ոչ թե խնդիրը, որ գիտեք, մենք դեմ չենք, որ պետական ծառայողի աշխատավարձը բարձրանա, բայց մենք դեմ ենք խնդրահարույց առաջնահերթություններին, երբ որ եղած գումարները 105 միլիարդ դրամ աճել է պետական բյուջեի եկամուտները 2019 թվականին, հա, 20%-ով ընդհանուր առմամբ 2019-ին ինչու է սոցիալական պաշտպանության ոլորտին, ամենակարևոր ոլորտին միջոցները ընդամենը 10%-ով են ավելացել։ Այսինքն մենք մոտ 40% 2018-19 թվականի եկամուտների աճ ունենք պետական բյուջեում, հիմա ուր են ուղղվում այդ եկամուտները, եթե ոչ առաջնահերթ ուղղվեն առաջնային շահառուներին, այսինքն աղքատներին, կենսաթոշակառուներին եւ այլն եւ այլն։ Փաստացի ստացվում է, որ որպես դրամապանակ, եթե դիտարկենք մեր պետական բյուջեն, ծախսերն ուղղվում են ավելի շատ ոչ այնքան նպատակային խնդիրներ լուծելուն, հավաքում ենք բոլորս առաջնահերթ նպատակադրման ներքո, բայց ծախսային մասը շատ խնդրահարույց է, բազմաթիվ են օրինակները, օրինակ զբաղվածության պետական ծրագրերը, թերևս հարկ է նորից նշել, 2018 թվականին 75%-ով ձախողվել են։ 1.7 միլիարդ դրամ չնչին գումար է դրված եղել, որ պիտի ծառայի գործազուրկներին դարձնի զբաղված պետական աջակցությամբ, չի ծախսվել այս գումարները։ Հիմա հարց է առաջանում, բայց ինչպես է, որ աշխատավարձի ֆոնդը բարձրաստիճանների կրկնապատկվել է եւ ամբողջությամբ ծախսվել է, բայց գործազուրկին հասնելիք, հա, պետական բյուջեից դեպի գործազուրկը աջակցության ուղղվող գումարները ասենք 2019 թվականին 50%-ն չեն ծախսել, չակերտավոր խնայվել է, որի արդյունքում 2-3 հազար գործազուրկ, որ կարող էր դառնալ զբաղված, չի դարձել զբաղված, հա, բայց օրինակ այդ ոլորտում, ասենք, բարձրաստիճան պաշտոնյաները չկատարելով իրենց առաջ դրված գոնե մինիմալ խնդիրներ, ասենք ստացել են պարգևատրումներ։ Այսպիսի խնդիրներ կան, որ մեր հանրությունը իհարկե ոչ մեկ հաղորդման շրջանակներում, մեր հանրությունը, հատկապես մեր հարկատու հանրությունը, որոնք օրնիբուն ուղեղներից աղքատությունը հանած աշխատում են եւ նպատակ ունեն ընտանիք պահեն կայուն եկամտով, որտեվ դա հայ մարդու գեներից է գալիս, հայ մարդը ալարկոտ չի, հայ մարդը աշխատասեր է, սա հատուկ եմ ասում, եւ այսպիսի պարագայում այդ մարդիկ աշխատում են եւ վճարում են նույնչափ եկամտահարկ 23%, այնչափ ինչքան որ ասենք 2 միլիոն, 3 միլիոն դրամ ստացող նախարարն է վճարում։ Սա արդար չի, սա արդար բաշխում չի, սա ներառական զարգացում չի։ Իսկ հակառակն է։ Սա արդյոք կապ ունի մեր երկրի եւ մեր տնտեսության կառուցվածքի առանձնահատկության հետ, թե սա պարզապես պետական համապատասխան ռազմավարության բացակայությամբ է բացակայում։ Եվ նա, որովհետեւ հրճակում են բարերով ձևակերպված նպատակներ, բայց ասենք ներքևը, երբ որ վերլուծում ես մասնագիտորեն, ասենք ուղակի ծիծաղելի թիրախներ են դրված։ Աշխատիր Հայաստան ծրագրին 2 տարի սպասում էինք, հա։ Թիվ 1 ծրագիրը պետք է լիներ նպաստից դեպի աշխատանք եւ այլ։ Գեղեցիկ բառերը ես ասենք լսել եմ լիուլի, համոզված եմ բոլորն են լսել։ Եկավ ծրագիրը, հա, աշխատիր Հայաստան, որով աղքատ մարդը, աշխատունակ պիտի դառնա, ասենք, այդ ծրագրի միջոցով պետության աջակցությամբ ձեռքը բռնելով, մեկնելով, պետությունը աջակցելով։ Հիմա մենք այդ ծրագիրը մի պարզ ցուցանիշ, հա, այդ ծրագրում օրինակ զբաղվածության պետական ծրագրերի այդ աշխատիր Հայաստան ծրագրի հիմնական ուղղությունը զբաղվածության պետական աջակցությունն է տարբեր ծրագրերով, հա, այստեղ շահառուների թվի համար տարեկան ընդամենը 5% ավելացում է նախատեսվում ապագա 5 տարիներին, հա, այդ 5%-ը նույնիսկ եթե իրենց թիրախը ապահովեն, այն 18-19 թվականի ձախողումները չեն կարող փակել։ Այսինքն 2 տարվա ձախողումները ապագա այդ ծրագրով։ Սրանք փաստեր են, որոնք հենց միանգամից այդ, այսպես ասենք, եթե պոպուլիզմից անցնում ես մասնագիտական դաշտ եւ քննարկում ես, այսպիսի խնդրահարույց փաստեր է արձանագրում եւ դա շատ կարեւոր է, որ բոլորը իմանան, այդ թվում նաեւ պետական քաղաքականության որոշումներ կայացնողները, որպիսի այսպես հանեն իրենց վառ գույներով ակնոցները, խնդիրներին նայեն լիարժեք ամբողջականության մեջ եւ ճիշտ առաջնահերթություններով։ Սա ենք ասում եւ բոլորիս կարծում եմ
նպատակն է դա։ Հակառակ պարագայում միշտ միջոցները բյուջետային սակավ են, այդ թվում նաև զարգացած երկրներում երբեք բավարար չեն լինելու, դա ուղղակի պարզ աքսիոմ է տնտեսագիտական, կարիքները միշտ անսահմանափակ։ Այստեղ եթե որևէ պետություն, որևէ կառավարություն չի կարողանալու ճիշտ առաջնահերթությունները դնել կամ խոսքի գործի այդպիսի մեծ շեղում է ունենալու, փաստը լինելու է աղքատության այդ նույն բարձր մակարդակը եւ ամենավերջում փաստագրված 2018 թվականին աղքատության մակարդակը ընդամենը 2.2%-ային կետով է նվազել։ Այն պարագայում, երբ որ քննադատվող նախորդ իշխանությունը 2017 թվականին այդ նույն աղքատության մակարդակը կրճատել էր 2 անգամ ավել, 3.7%-ային կետով։ Ինչ կունենանք 2019-ին շուտով մենք կտեսնենք, բայց համոզված եմ, որ այսպես հեղափոխական աղքատության մակարդակի կրճատում չենք ունենա։ Թեև մեծ բյուջեով խոստանում են եկամուտների եւ ծախսերի հեղափոխական աճ, սակայն այդ աճն ապահովող գործոններն այս պահին կարծես թե չեն նշмарվում։ Պարզ մարդկային լեզվով ասած, մենք ֆինանսների շատ վատ պլանավորող ենք, որքան էլ այդ մասին օրենք գրենք եւ բարձրագույն հայտարարություն անենք։ Փողը հաշվել է սիրում, իսկ տնտեսությունը կանոններ, որpիսի մեզ ոչ թե գովազ ցույց տան, այլ իրական տնտեսական աճ, նաեւ սեփական գրպանի պարունակության վրա։ Կհանդիպենք շուտով։